Ինչպես կգնահատեք կանանց մասնակցությունը հասարակական քաղաքական կյանքում։ Նորմալ։ Կարծում եմ, որ պետք է ակտիվանա դա Հայաստանում առհասարակ։ Մեր հայերի համար ոչինչ հարմարը։ Չգիտեմ, երևի ցած էր, բայց այդքան չեմ հետաքրքրվում։ Շատ վատ։ Ինչու՞։ Որոշիչ են անում։ Եթե ինքը գտնում է, որ իր խոսքը կանցնի, թող մասնակցի։ Ես դեմ չեմ։ Շատ կանայքան արդեն։ Թե քաղաքական, թե ասենք ինչ-որ կազմակերպչական գործերում իրենց ներդրում անում են։ Ձեզ գոհացնում է կանանց ներգրավվածությունը քաղաքական դաշտում, մասնավորապես ազգային ժողովում։ Ճիշտ ասած, այո, եթե հնարավոր է, նրանք ավելի ակտիվ են, քան թե տղամարդիկ։ Մի քիչ առաջադիմություն է նկատվել։ Դե այդքան չէ երևի։ Ոչ։ Ոչ։ Այդքան էլ ոչ։ Բողոքելու բան չունեմ ես։ Դժգոհ չեմ ոչի բանից, էլի։ Այո, այո, բոլորը։ Բացարձակում։ Ճիշտ ասած, չեմ հետաքրքրվում այդքան։ Ըստ ձեզ, որ ոլորտներում են առավել շատ ներգրավված կանայք։ Հատկապես մանկավարժության երևի բնագավառում, բժշկության։ Մանկավարժության մեջ որ պետք չի, պետք է տղամարդիկ լինեն մանկավարժության մեջ։ Չեմ կարող ոչ մի բան ասել։ Հասարակական։ Հասարակական մայրական, այն զինվորական մայրերը, մյուսները, բոլորը այո, ամենքն իրենց տեղը շատ լավ են կատարում։ Չեմ կարող պատասխանել, որտեղ չեմ տեսնում։ Երևի հասարակական կազմակերպչական գործերով երևի։ Ավելի ժամանակից էլի PR մարքեթինգի մեջ երևի այդպես բաներում դժվար եմ ասել։ Ինչ քայլեր պետք է ձեռնարկել, որպեսզի հասարակական քաղաքական կյանքում կանանց մասնակցությունն ավելանա։ Փոխել մտածելակերպը կանանց հանդեպ երևի։ Դա մեր Հայաստանի համար դժվար է։ Ինչքան էլ մեր կանայք ազատականանում են, այսպես ասած, միևնույն ամենք այդ սինդրոմ ասեմ, ինչ ասեմ, ունենք, մենք ամենտեղ մեր տղամարդկանց ենք ուզում առաջի չենք։ Դե գովազդ արվի, որ կանայք ավելի լավ ակտիվ լինեն, մասնակցեն երևի։ Եթե պիտի կանայք ձեռնարկեն, մենք ասենք ակտիվ չենք հանդիսանում ոչ մի կերպ, էլի, մենք ներկայացնում տղամարդիկ։ Դե քայլերն արդեն ձեռնարկված այլ։ Ինչ գիտեմ, երևի մանկուս ավելի շատ նենց դասերակել, որ ուզենան աղջիկները մասնակցել հետագայում։ Դրանց դա իրանց ցանկությունն է, եթե կուզենան, թող ձեռնարկեն, ինչ ուզում են։